մեր երիտասարդությունը բավականին ակտիվ է, մոտիվացված է, անձնական գործ ունենալու հետ կապված ավելի շատ։ Տեսեք, անհատ ձեռնարկատեր եւ ՍՊ-ները ամենատարածված կազմակերպարական ձևերն են այսօր Հայաստանում։ AI-ի զարգացումը շատ լուրջ փոփոխությունների է բերելու։ Այս ինձ թվում է մի առաջիկա 5-10 տարում մենք ականատես ենք լինելու շատ մասնագիտությունների վերացման։ Եթե դու նոր ես բիզնեսը սկսում, քո ծախսերը մաքսիմում պետք է կրճատես, քանի որ դու աճի խնդիր ունես, չէ՞։ Օրինակ Jobs-ը Apple ընկերությունը իր շատ կարևոր մասնագետներից մեկին միայն նպատակին չհավատալու համար, գաղափարին չհավատալու համար միանգամից ազատեց աշխատանքից։ Այսինքն մենք այն օրը կենտրոնական բանկն է հայտարարեց, որ մենք խնդիր ունենք արդեն պարտքային բեռի գերբեռնվածության խնդիր ունենք։ Օրենսդրական նախագիծ կա այս պահին, որ միկրոբիզնեսի շեմը 50 միլիոն դարձնենք 24 միլիոնից եւ ապագայում շրջարկը դուրս բերեն, այսինքն բոլորը դրանցից բարձր աշխատեն ընդհանուր հարմար համակարգում։ Շարունակում ենք մեր Business Challenge podcast-ների շարքը, որտեղ մենք խոսում ենք հայ գործարարների, հատկապես փոքր ու միջին բիզնեսի մասին, վերհանում դրա առանցքային խնդիրները։ Մեր հյուրերը իրենց պատմություններով օրինակ են դառնում գուցե ձեր առաջին, գուցե ընթացքային քայլերի համար։ Այսօրվա մեր հաղորդումը մի փոքր տարբերվելու է մյուս հաղորդումներից, այսօր լինելու է օգտակար կոնտենտ, խոսելու ենք հարգման համակարգերի մասին, ընկերությունների տեսակների մասին։ Մեր այսօրվա հյուրն է Հայաստանի պետական տնտեսագիտական եւ Երևանի պետական համալսարանների դասախոս, տնտեսագիտական գիտությունների թեկնածու Նարեկ Կոստանյանը։ Բարև ձեզ, Նարեկ ջան։ Նարեկ ջան, շնորհակալ ենք մեր հրավերը ընդունելու համար։ Այսօր մի փոքր տարբերվելու է մեր ֆորմատը։ Ես տեղյակ եմ, որ դուք ունեք նաեւ գործարար փորձառություն, սակայն առավելությունը տալու ենք այսօր կրթության դերի մասին, խոսելու ենք թե ինչպես է կրթությունը օգնում կամ խանգարում բիզնեսում եւ ներկա իրավիճակին դուք եք ծանոթ ուսանողների հետ եք շփվում, տենդենսը ինչպիսին է, ուսանողները բիզնեսով զբաղվելու ինչ քայլեր են ձեռնարկում, ուզում են թե չէ, հատկապես որ հանդիսանում եք նաեւ տնտեսագիտական համալսարանի դասախոս։ Եվ երևի միանգամից խոսքը փոխանցեմ ձեզ, խոսեք թե ինչ եք դասավանդում, ինչ տպավորություններ կան այսօրվա երիտասարդներից բիզնեսում իրենց գործունեություն կատարելու մասով։ Շնորհակալ եմ հրավերի համար, Գևորգ ջան։ Իմ դասավանդման ուղղությունները հիմնականում բիզնեսի հետ են կապված, բիզնեսի կազմակերպում, կառավարում, ներդրումային քաղաքականություն, մագիստրատուրայում եմ նաև դասավանդում ռիսկերի կառավարում, ռազմավարական կառավարում, հարկային եւ մաքսային հարաբերություններ։ Ընդհանուր տպավորությունը մեր երիտասարդությունը բավականին ակտիվ է, մոտիվացված է, անձնական գործ ունենալու հետ կապված ավելի շատ, քանի որ միջավայրն էլ է փոխվել, բիզնես միջավայրը արդեն ընկալել են նաև երիտասարդները, որ բիզնեսով ավելի շատ հաջողությունների կարող են հասնել, ավելի անկախ լինեն իրենց գործունեության մեջ, այսինքն աշխատեն իրենց համար, այլ ոչ թե ուրիշի համար եւ այդպեսով ավելի, այսպես ասած, կայուն ֆինանսական անկախություն ձեռք բերեն։ Հետաքրքիր մի բան ասեմ, որ օրինակ աղջիկների մոտ այդ մոտիվացիան ավելի բարձր է, նրանց ձգտումը ավելի նպատակասլացությունը ավելի բարձր մակարդակի է գտնում, քան տղաների մոտ ինչ որ sense ոչ բոլորի մոտ իհարկե, բայց մեծամասնությունը sense անկայուն վիճակում են, չեն կողնորոշում ինչ պետք է անեն, ոնց պետք է անեն, բայց աղջիկները ավելի այսպես հստակ պլանավորված քայլերով գնում են։ Իսկ ուսանողները պատկերացնում են, որ գալիս են իրենք բացի դասական, համալսարանական կրթություն ստանալուց փորձառություն են ձեռք բերում, մանավանդ մասնագիտական առումով, հատկապես տնտեսագիտականում սովորում են այնպիսի առարկաներ, որոնք իրենց օգտակար են լինելու առաջին քայլերին ու նշեմ նաև, որ երևի բոլորս էլ հիշում ենք մոտ 10-ամյակ կամ մի քիչ առաջ բոլորը գնում էին տնտեսագիտության որակավորում էին ստանում եւ հետո ասում էին դա ուղղակի դիպլոմ են ստանում։ Հիմա փոխվել է տարը, փոխվել է իրականությունը։ Ոնց են վերաբերվում ուսման process-ին։ Նախկինում Գևորգ ջան, ավելի շատ ակադեմիական կրթությունը տեսական մակարդակի վրա էր, որ տնտեսագետ, այսպես հասկացություն, հիմա որևիցե տեղ չեք գտնի այդպես հաստիկ որ նայեք տնտեսագետ, չէ՞։ Բաժանված են։ Հիմա ավելի շատ խորը մասնագիտացման է գնում։ Օրինակ ես ամբողջությամբ անցում եմ կատարել իրավիճակային, кейսային քննարկումների, ինքնուրույն աշխատանքի վրա շատ ենք շեշտադրում անում, որպեսզի նրանք վերլուծություններ անեն, եզրահանգումներ կարողանան անալ, գործնական հմտություններ,
եւ մասնագիտական եւ soft skill-երի ուղղությամբ ձեռք բերեն, որպեսզի շուկայի համահունչ որոշակի կարողություններ եւ հմտություններ ձեռք բերեն։ Սա շատ կարեւոր է։ Այսօր մենք չենք տեսնում տնտեսագետ, մասնագետ, մենք տեսնում ենք շուկայագետ, մարքետոլոգ, չէ, լավ ֆինանսիստ, մենեջեր, այ մենեջերի հետ կապված էլ ես այդքան էլ մենեջմենտ դու չես կարա ամբողջովին սովորացնես։ Մենեջերը ինչ է անում։ Փորձ է պետք ձևավորել։ Մենեջերը որոշումներ կայացնող է, ճիշտ է։ Որոշումներ կայացնում ենք ոչ միայն ռացիոնալ ձևով, այսինքն ինֆորմացիան համադրելով եւ դրանով տրամաբանական եւ ճիշտ օպտիմալ լուծումներ գտնելով, այլ նաեւ ինտուիտիվ եղանակով։ Իսկ ուսանողը չի կարող ինտուիտիվ եղանակով որոշումներ կայացնել, քանի որ նա փորձառություն չունի։ Պատկերացրիք։ Մենեջերի հետ կապված էլ մենք փորձում ենք ավելի շատ այդ իրավիճակային մոտեցումներով փորձում ենք սովորեցնել, որպեսզի նրանք այդ փորձառությունը չունենալով արդեն նախադեպային ինչ-որ բաների ծանոթ լինեն եւ կարողանան դրա հիման վրա նաեւ ինտուիտիվ որոշումներ կայացնելու մեթոդներին ծանոթանան։ Այն նշեցիք, որ ավելի փորձարարական, կիրառական, հիմա ես էլ ասացի, որ դարը ժամանակները փոխվել է, իսկ զուգահեռներ անցնելու հնարավորությունն էլ չէ շատացել։ Օրինակ, կարող եք նաև ձեր ուսանողներին, թեկուզ հենց հայկական գործարար իրականության մեջ զուգահեռներ անցկացնել, օրինակ ցույց տալ, որ այս մարդը այսինչ ճանապարհն է անցել։ Այո։ Դա խտան է։ Success story-ները այդ кейսերը եւս շատ կարևոր են մոտիվացիայի ապահովման տեսանկյունից եւ դրանք եւս ներառված են իհարկե ծրագրերում։ Մի խոսքով ուսանողները սկսել են գիտակցել համալսարանական ակադեմիական դերը բիզնեսում եւ մի բան ասեմ, բիզնեսը չենք կարող ասել, որ դա լրիվ կրթություն է, այսինքն տեսական։ Ես օրինակ sense եմ բաժանում բազային գիտելիքներ, որոնք անհրաժեշտ են սկզբնական կողմնորոշման համար, օրենսդրության իմացություն, որոշակի տեսական գիտելիքներ եւ այլն։ Բիզնեսում ավելի շատ քիչ մտածիր, շատ գործիչ սկզբունքն է աշխատում, այսինքն համարձակության, ոչ թե ամբողջովին նստենք մտածենք, այ մի օր սկսենք, այ մի օր այսպես կլինի, այլ հենց սկսենք, փորձենք։ Փորձերի ինքը ամբողջություն է ինչ-որ բիզնեսը։ Այդ դրանից հետո, երբ որ դու ինչ-որ բիզնեսում սկսում ես արդեն գործել, այդ դրանից հետո խորացնել գիտելիքները, որպեսզի դրա զարգացման նաև տեսլականը փորձես եւ հնարավորությունները փորձես գիտակցել։ Իսկ կան դեպքեր, երբ որ մարդիկ սկսել են բիզնես ու հասկացել են հմտությունների պակասի, գիտելիքի պակասի ու եկել են կանել են։ Եկել են մագիստրատուրա, շարունակել են ավելի խորը գիտելիքներ ստանալ։ Եվ շարունակելով մեր միտքը, խոսենք հենց մեր խոստացած թեմայի մասին, օգտակար կոնտենտ տանք մեզ դիտողներին, երբ որ ձեր ուսանողներից եւ ոչ ձեր ուսանողներից ցանկանում են բիզնես սկսել եւ բնականաբար փորձառություն դեռ չունեն, ինչպես ընտրություն կատարեն, ինչ ընկերության տեսակով սկսեն իրենց գործունեությունը, անհատ ձեռնարկատեր, ՍՊ եւ այլն, դուք արդեն ավելի մանրամասն եք։ Տեսեք, անհատ ձեռնարկատեր եւ ՍՊ-ները ամենատարածված կազմակերպայրավական ձևերն են այսօր Հայաստանում եւ հստակ ինչ որ տես բան չկա, որ գիտեք, պետք է սա ԱԶ-ով լինի, ԱՍՊ-ով պետք է լինի, սա կախված է ոլորտից բիզնեսի։ Քանի որ ԱԶ-ն ունի իր առավելությունները եւ թերությունները, ՍՊ-ն ունի իր առավելությունները եւ թերությունները։ Այդ թերությունից եւ առավելությունից ելնելով նաեւ այդ հարցի պատասխանն ենք ստանում, թե որ ձևով արժի զբաղվել։ Եթե դու անհատ ես եւ մասնագիտական ծառայություններ ես մատեցում, չէ՞, այսօր ֆրիլանսերներ եւ այլն, դիզայնի մասնագետներ եւ այլն, այստեղ նպատակարարը ԱԶ-ով աշխատել, քանի որ ֆինանսական պարտքային ռիսկերը քիչ են ավելի, իսկ մենք գիտենք, որ ԱԶ-ի դեպքում դու պատասխանատվություն ես կրում քո ամբողջ ունեցվածքով եւ գույքով։ Եթե ինչ-որ խնդիրներ են առաջանում պարտքային, դու այդ ռիսկին բախվում ես։ Այս իմ նշած մասնագիտական ձևերում դրանք ավելի փոքր են։ ԱԶ-ն ճկունություն ունի բավականին, այսինքն դու կարող ես նաև տրանսֆորմացիայի արագ ենթարկվել եւ փոխել քո բիզնես ուղղությունը։ Լուծարման process, եթե չստացվեց, օրինակ շատ հեշտ եւ արագ է տեղի ունենում ի տարբերություն ՍՊ-ի, բայց մի թերություն կա, որ ֆինանսական միջոցներ ներգրավելու, ինվեստորներ, պարտներներ ներգրավելու տեսանկյունից ԱԶ-ն մի քիչ ավելի սահմանափակումներ ունի։ Եվ նաև դրամաշնորհների տեսանկյունից էլ, ինչպես նաև խոշոր բիզնեսի հետ աշխատելու տեսանկյունից, ֆինանսական միջոցներ բանկերից ներգրավելու տեսանկյունից ԱԶ-ին մի փոքր ավելի տենց անկայուն կազմակերպայրավական ձևի են վերաբերվում։ Այստեղ նաև հարկայինի հետ կապված էլ կխոսենք ինչ տարբերություններ կա դրանով էլ պայմանավորված։
ՍՊ-ին ինքը եթե իհարկե մեր մոտ տարածված են մեկ հիմնադիր տնօրեն չէ, այդ սկզբունքով սա նույն ԱՁ-ն է դառնում կոպիտ ասած, ուղղակի կազմակերպարական ձևն է, մի քիչ ուրիշ վարչություններ։ Բայց մի ժամանակ կար, չէ՞, սահմանափակում, որ 3-ով պետք է բացել ՍՊ-ը, հիմա դա պահպանվում է, թե չկա։ Հիմա կարող ենք մեկ հիմնադիր, հենց հիմնադիրն է կարա տնօրենը լինի, այսպես այդ կոլեգիալության բանը խախտվում է, այսինքն ՍՊ-ն ինչի համար է, մասնակիցները կիսում են, չէ՞, այդ պատասխանատվությունը եւ ռիսկերը եւ եթե տարբեր մասնագիտական ուղղություններ ունեն դրանք կարող են ավելի արդյունավետ այդ բիզնեսը կառավարել, այլ ոչ թե միանձ, որը բոլոր որոշումները ինքնուրույն է կայացնում։ Ստեղից նաեւ ռիսկեր են բխում, այսինքն կան անհամաձայնություններ լինեն մասնակիցների միջև, չէ՞, հետո բիզնեսը կիսելու խնդիր լինի եւ այլն։ ՍՊ-ն ավելի հեշտ է ներգրավում ֆինանսներ, իրենց հետ խոշոր բիզնեսը ավելի հեշտությամբ է աշխատում, բայց տղել կան այդ լուծարման 2-3 ամիս տևող պրոցեդուրաները, ինչ ռիսկեր կարող ենք ուրիշ նշել, ճկունության տեսանկյունից ավելի բարդ է բիզնեսի փոփոխությունը եւ այլն դասակարգիչների տեսանկյունից։ Այսքանը երևի թե այս մասով, հետո հարկայի հետ կապված արդեն զուգահեռներ կանենք։ Ես ուզում եմ հարցնել, եթե օրինակ պատկերացրեցին տարբերությունները, երիտասարդը ուզում է գնա գործունեությունը սկսի, ընկերություն բացի, գուցե ինչ որ մի մասի համար պարզ լինի գործողությունների քայլը, բայց մի երկու բառով ներկայացնենք ինչ է պետք դրա համար, գնալ պետրեգիստր, բանկերում։ Այսօր բավականին հեշտացվել է, նույնիսկ միջազգային Doing Business Index-ով որ նայում ենք, Հայաստանը միջինից բարձր դիրքերում է գտնվում, այսինքն բիզնես սկսելու ընթացակարգերը բավականին հեշտացված են, արագ են տեղի ունենում, ԱԶ-ն ընդհանրապես 15 րոպե է տևում ցանկացած տեղ եւ on-line տարբերակով եւ պետրեգիստրում նույնիսկ փոստային բաժանմունքում կարող ենք մոտենալ ունենալ ID նույնականացման քարտ, տալ տեղում մի 15 րոպե։ Բանկերում էլ չէ, կարծեմ որ 3000 դրամ պետտուրք ենք վճարում եւ արագ բացում է մեզ ՀՎՀ-ն տալիս եւ այլն, տանում ենք բանկ հաշիվ ենք բացում, գրանցվում ենք հարկային համակարգում եւ արդեն կարող ենք բիզնեսը սկսել մեր գործունեությունը։ ՍՊ-ի դեպքում էլ արագ, ուղղակի այնտեղ եթե օրինակ շաբլոն կանոնադրություն ենք վերցնում, այդ դեպքում էլի արագ է տեղում, 2 ժամվա ընթացքում մեկ պատուհանի սկզբունքով գրանցումը տեղի ունենում, նույնիսկ on-line այդ ռեգիստր համակարգով կարան կանենք։ Եթե կանոնադրությունը մի քիչ փոփոխվող է, այստեղ կարա կանոնադրության գրանցման հետ կապված ուղղակի մի քիչ ժամանակը երկար է ծագեն, հետ ուղարկել, փոփոխել, փոփոխել, հա, մի քիչ տևողությունը կարա երկարի, բայց 1-2 օր մաքսիմում։ Այ օրինակի համար ասում եք voluntary չէ, իսկ սկսնակ բիզնեսը հիմա կարող է 3 հոգով են, չէ՞, ընկերներով կամ գործընկերներով որոշում է բիզնես ան։ Բնականաբար այս դեպքում ավելի ճիշտ ՍՊ-ի տարբերակը կլինի, որտեղ ԱԶ-ն հնարավորություն չունի մի քանի մասնակից։ Բայց երբեմն վախենում են ՍՊ-ի ֆորմատից, ֆորմալ ձևով մոդենում են ինչ-որ մեկի անունով ԱԶ-ն բացում են, հետո իրենց ներքին բաժանումներն են անում, դա էլ իր հետ կարող է վաղը միսօր ինչ-որ խնդիրներ բերի։ Բնականաբար եւ հարկային մարմինները վերահսկում են, որպեսզի այդ տրանսֆերային գների մեխանիզմներով բիզնեսները չտրոհեն եւ խուսափեն դրանով հարկերից, այդ մեխանիզմը կա, նաեւ փոխկապակցվածության համակարգը կա օրենսդրորեն, եթե տեսնում նույն ընտանիքի անդամներ են այդ ԱԶ-ները կամ ՍՊ-ները հիմնում, նրանք կարող են միավորել եւ արդեն ընդհանուր հարկման դաշտ մտցնել ընկերությանը։ Մենք մի փոքր խոսեցինք իրավական իմաստով, իսկ կուզենայի լսել նաեւ թե կիրառության, փորձառության տեսանկյունից, երբ որ հիմնականում էլի եմ շեշտում երիտասարդները անփորձ մարդիկ, որ ուզում են ընկերություն բացել, ինչ սխալներ են թույլ տալիս, ինչ սայտագումներ են ունենում սկզբի շրջանում հատկապես։ Իրավական տեսանկյունից արդեն իրավականից դուրս էլ մի փոքր խոսենք ձեր փորձառությունից ելնելով։ Շատ դեպքերում հապճեպ որոշումների արդյունք է լինում, այսինքն մոդայիկ բիզնեսների հետևից են ընկնում։ Տեսեք, բիզնեսը ունի կենսացիկլ։ Ունի ծնունդ, այսպես ասած, բիզնեսի տեսակը, աճի փուլ, հասունացում եւ անկում։ Այ մեր մոտ բիզնեսները մի տեսակ մոդայիկ չէ, շրջափուլային ինչ որ բան ունեն։ Բոլորը մեքենա են ներմուծում, սկսում են բոլորը մեքենա ներմուծել, չէ՞։ Լոգիստիկ օֆիսներ են բացում, սկսում են բոլորը լոգիստիկ օֆիսներ բացել։ Դեղատուն են բացում, բոլորը սկսում են կողքի, այսինքն ինչ որ մոդայիկ տենդենսներ կա։ Այստեղ շատ կարևոր է, որ ճիշտ փուլում մտնես այդ։ Եթե դու հասունացման փուլին վերջում ես արդեն այդ բիզնեսի մեջ մտնում, դու կորցնում ես այդ մեծ շարժը, որը կարող ես ստանալ։ Շատերը այդ անկման փուլի այդ նախաշեմին են մտնում այդ բիզնեսի մեջ, չգիտակցելով, որ արդեն այդ գնում է անկման այդ բիզնեսի տեսակը։ Ոչ մենակ Հայաստանում։ Պետք է այդ այ շատ կարևոր է, չէ՞, այդ ձեռներեցի բնորոշիչը, այդ բիզնես նյուխ ունենալը, ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում հայտնվելը,
եւ շուկայի տենդենսները փորձել հասկանալ։ Հիմա որ փուլում է գտնում, եթե արդեն մրցակցությունը խեղդում է, դու մտնում ես, ծախսեր ես անում, կապիտալ ներդրումներ ես անում, բայց գիտակցում ես, որ դա արդեն չի ունենալու հետադարձ այդ շահութաբերությունը։ Դու արդեն գտնվում ես այն ամենավերջում։ Ձեր փորձառությունից ելնելով մարդիկ, որ բացում են բիզնեսը, հիմնականում մարքեթինգին ուշադրություն չեն դարձնում, սկզբի շրջանում անփորձ լինելու պատճառով նաև մարքեթինգի դերի մասին կուզեմ մի փոքր խոսենք ու հատկապես այսօրվա իրականությունում, երբ որ թվային մարքեթինգը արդեն գոյություն ունի մի տասնամյակից ավել կրկին, ինչ գործողություններ անեն այն բիզնեսները, այն օֆլայն բիզնեսները, որոնք որ հնարավորություն չունեն օգտվելու այդ թվային մարքեթինգից։ Ինչ կարան մոդիֆիկացնեն, տրանսֆորմացնեն կամ այն հին մարքեթինգային մեթոդներից, որոնք են այսօր աշխատում։ Տեսեք, հիմա ամբողջությամբ տրանսֆորմացիայի ենթարկվում մարքեթինգի այս թվային դարաշրջանով պայմանավորված։ Չգիտեմ, ձեր ծնողներից իմ ծնողներից եկե հիշեք, որ ասում էին մի ժամանակ sense վատ վերաբերմունք կա, չէ՞, գովազդին, հա, վատ ապրանք են գովազդում։ Հա, եթե գովազդում են, որ լավը չի վաճառում, դրա համար է գովազդում են, չէ՞։ Հա։ Ու հիմնականում ոնց էր տեղի ունենում հարթակները, այդ mass media հարթակներն են, չէ՞, TV, ռադիո եւ այլն, բիլբորդային համակարգերը, որոնք նաև ինտուիտիվ եղանակով էին արվում, այստեղ հստակ արդյունավետություն հնարավոր չէր չափել։ Իրանք ծախսային տեսանկյունից բավականին բարձր էին, բայց դրա տված ֆիդբեքը արդյոք ինչ բան բերեց մեզ, հաճախորդ բերեց, ինչքան եկամուտ բերեց այդ ծախսը, մենք չենք կարող հստակ գնահատել, որովհետև ինքը մասսայական ձևով էր արվում։ Հիմա փոխվել է, հիմա այս AI դարաշրջանի միջոցով նաև հստակ սեգմենտավորման հաշվին քո շուկայի դու կարողանում ես թիրախային, չէ, ուղղել այդ մեսեջները եւ ավելի հստակ արդյունավետ ձևով նաև ֆիդբեքները կառավարել։ Ու նշեմ, որ նաև միջին փոքր այդքան չէ, բայց միջին բիզնեսն էլ է արդեն մտնում այդ թվային տեխնոլոգիաներին, որտեղ մրցակցությունը մեծ է, եթե դու չես կարողանում քո կոնտենտը ցույց տալ, այսինքն դու չես ստանալու որոշակի ակնկալիք սպառողների քո բազան։ Տեսեք, հիմա շեշտը դրվում է այս մեր այսօրվա սպառողը, ինքը ավելի զգայուն է գովազդի նկատմամբ, բայց ճիշտ գովազդ, թիրախային գովազդ։ Այսօր մենք շեշտը դնում ենք ավելի շատ զգացմունքների վրա, չէ՞։ Այն արժեքներ, ընտանեկան արժեքներ, հյուրասիրություն, չգիտեմ, հայրենասիրություն եւ այլն, եթե նկատեք, քոնթենտի մեջ շատ է այդ ամեն ինչը։ Շատ կարևոր է երկար եւ ոչինչ չասող կոնտենտ վիդեոների փոխարինումը, այդ կարճ չէ։ Հիմա մենք որ հարթակներն ենք ավելի շատ երիտասարդությունը, չէ՞, նայում TikTok, Instagram, որտեղ այդ կարճ ռիլային համակարգերն են, չէ՞։ Դու պետքա փորձես հենց այդ ամենասկզբում քո ռիլի, հենց այն էմոցիան եւ քո մեսեջը փոխանցես, քանի որ ինքը արագ թերթելու է անցնում։ Պետք է որակ ապահովել այդտեղ։ Իսկ որակյալ գովազդը բավականին թանկ հաճույք է եւ չենք կարող ասել, որ ինչքանով այդ արդյունավետությունը բարձր կլինի։ Կարող է քանակի հաշվին եւ ցածր արժեքի ավելի շատ, հա։ Այսօր հիմնականում ինֆլուենսերների միջոցով են, չէ՞, մարդիկ գովազդանում, որոնք ունեն հստակ իրանց հետևորդների բազան, մենք գիտենք այդ բազան ինչ նախասիրություններ ունի, ովքեր են, ինչ զբաղմունք ունեն, չէ՞, ինչ մասնագիտություն եւ այլն, ու կարողանում ենք հենց դրանց վրա արդյունավետ աշխատել։ Այսինքն ինտուիտիվ մոդելը փոխարինվում է ավելի հստակ սեգմենտավորված թիրախային գովազդով։ Ամեն դեպքում փաստում ենք, որ բոլորը անցում են կատարում թվային մարքեթինգ, թվային աշխարհ եւ այլ տարբերակ մնում է միայն Այսօր աշխատում։ ասեմ ձեզ, հեռուստատեսությունները մեծ ֆինանսական խնդիրներ ունեն, քանի որ չեն կարողանում ներգրավել հովանավորներ, գովազդատուներ, որտեղ մարդիկ չեն նայում ուղղակի այդ մաս մեդիայի գովազդները։ Գուցե ընդդեմ ուրիշ տրանսֆորմացիա պետք է արվի, ավելի թիրախային լինի։ Մի խոսքով կարող ենք փաստել, որ բոլորը պետք է անցում կատարեն մարքեթինգային քայլերում թվային տիրույթ եւ սարաֆանի այդ միջոցներում միայն որ այդ էլ է մեզ մոտ շատ արդյունավետ աշխատում, քանի որ փոքր է շուկան, հետո մեր այդ ընկերական բարեկամական կապերը, չէ, մեր հայկական միջավայրում ավելի կայացած են եւ այդ word of mouth-ը կոչվում, չէ, այդ խոսք բերանից, այդ սարաֆանային մարքեթինգը մենք ավելի շատ վստահում ենք մեր ծանոթի խորհրդին, քան այն անծանոթ մեկին, ով գովազդում է այդ ապրանքը, հետեւաբար այդ տարբերակը եւս աշխատում է։ Մենք կարող ենք չէ փաստել, որ այդ գործարար իրականության մեջ Հայաստանում մենք հիմա ապրում ենք այդ տրանսֆորմացիոն շրջանում, որտեղ որ ամեն ինչ փորձվում է, ամեն ինչ նոր կիրառվում է, որից պետք է ֆիլտրացվի, մակրվի եւ երևի թե մի քանի տարի հետո կունենանք այլ պատկեր։
մենք այսօր ունենք սպառող հասարակություն։ Ակտիվ սպառող հասարակություն, այսինքն եթե ճիշտ մեսիջները տալիս ենք, սպառում է մեր հասարակությունը, գնում է այդ ապրանքը, ծառայությունը եւ այլն։ Դա նաեւ պայմանավորված է եկամուտների իհարկե բարձրացմամբ, մարդիկ կարողանում իրենց թույլ տալ ծառայությունից օգտվել, ավելի բարձրակարգ ապրանքներից օգտվել եւ այլն եւ այլն։ Այսինքն, այսին կարևոր տնտեսական ակտիվության տեսանկյունից կարևոր փուլն է, որտեղ բիզնեսները կարող են ճիշտ գործիքակազմ կիրառելով օգտվեն այդ արդյունքներից։ Շարունակելով էլի սկզբի մասին խոսել, իմ հյուրերից է, երբ որ խոսում եմ ռիսկերի մասին, բիզնեսի ռիսկերի գնահատման մասին, հատկապես փոքր ու միջին բիզնեսի ներկայացուցիչներ են եղել հյուրեր, իրենց մոտ այդ ռիսկի գնահատումը տեղի ունենում իրենց ռեալ օրինակներով, իրենց սպეციფიկ օրինակներով եւ դրանից դուրս գործիքակազմի մեջ երբ որ փորձում ենք խորանալ, արդեն զգում եմ, որ բարդություններ կան։ Հիմա ձեր խորհուրդը, ձեր փորձով կկիսվեք ռիսկերը ինչպես գնահատել, ամեն ձև փորձենք հարցին մոտենալ, այսինքն սեզոնային կա, աշխարհակաղակական կա, բայց բացի դրանից նաև լոկալ, մրցակցային ռիսկերը ինչպես նորաբաց ընկերության հիմնադիրը գնահատի բիզնեսում։ Տեսեք, ռիսկերը ունեն երկու խոշոր խումբ, դրանք արտաքին եւ ներքին ռիսկերն են։ Մաքուր ռիսկեր, որոնք կառավարել հնարավոր չի, օրինակ բնական աղետներ եւ այլն համաճարակներ դրանք կամ քաղաքական ինչ-որ ռիսկեր դու չես կարող դրանք որևէ ձև զսպես։ Այս ռիսկերը ինչ են անում, մենք փոխանցում ենք երրորդ կողմի վրա, չէ՞, ապահովական ընկերություններ եւ այլն, չէ՞։ Ֆորս մաժորի մեջ էլ։ Այո։ Ներքին ռիսկերը արդեն քո մենեջմենթի էֆեկտիվությունից է կախված։ Այսինքն արդյոք դու հայտնում ես կոմֆորտ զոնայում, չէ՞, քո բիզնեսում կայացել ես, այս պահին լավ է ամեն ինչ, մտածում ես այդպես է գնալու է։ Այն ավագ դասաուստներից մեկը շատ ճիշտ բաներ ասում, հավերժ բիզնես հասկացություն չկա։ Իսկ մեր իրականության մեջ մարդիկ մի հատ փոքր բիզնես են դնում, մտածում են դա հավերժ իրանց համար եկամտի աղբյուր է լինելու ու չեն գնահատում եւ տեխնոլոգիական փոփոխությունները եւ սպառողի նախասիրությունների փոփոխությունները, որոնք շատ արագ են տեղի ունենում, չէ՞, մեր տեխնոլոգիական դարաշրջանում շատ արագ տրանսֆորմացվում են։ Մրցակիցների մուտքը չեն գնահատում, ինչպեսի արագությամբ կլինի, կարող ենք սահմանափակել այդ մուտքը, թե չէ, եթե մտան շահութաբերություն ընկավ այս բիզնեսի, արդյոք ես ոնց եմ փոխելու իմ բիզնեսի մոդելը կամ ուրիշ շուկա եմ մտնելու կամ ուրիշ ապրանք կամ ծառայություն եմ սկսելու մատուցել, այսինքն այդ անընդհատ զգոն լինելու գիտակցությունը պետք է բիզնեսմենի մեջ մտցնել։ Այդ ռիսկերի ընթացիկ կառավարումը, քանակական գնահատման վերլուծություն եւ այլն, սրանք աութսորսի միջոցով մենք կարող ենք կամ խորհրդատուների միջոցով կարող ենք հա ինչ-որ թվային պատկերներ ստանալ, բայց ռեալ կյանքում դրանք այնքան էլ չեն օգնելու մեզ։ Այդ զգոնությունն է ավելի շատ կարևոր։ Ու նայել ապագային, այսինքն ես հասկացա, որ պետք է նայել իրականությունը գնահատել։ Այսինքն դու միշտ նաչիկու, չէ, ռուսերեն ասած, պետք է լինես այդ փոփոխություններին կարողանաս արագ հասցնել դրա հետևից։ Խոսեցինք Nokia-ի նման գիգանտ ընկերությունը, չէ, որ ֆեյլի հանդիպեց։ Ինքն էլ այդ կոմֆորտ զոնայում հայտնվել, ինքը առաջատարն է, ով կարա իրան ինչ-որ փոխարինի եւ այլն, բայց այդ բահը բաց թողեց տեխնոլոգիական փոփոխության ու դուրս եկավ ամբողջությամբ շուկայից։ Այդպես կարծեմ կոդակն էլ այդ թվային փոփոխության հավերժության, հավերժ բիզնեսից որ խոսեցինք, հիշեցի, որ Ճապոնիայում է այդ լավ օրինակը, այնտեղ հարյուրավոր տարիների ու հազարավոր անգամ հասնող այդպես դինաստիաներով փոխանցող բիզնեսներ կան, բայց մենք Ճապոնիա ոլորտային նաեւ այստեղ պետք է ասենք, որ ոլորտներ կան, որ հավերժ բիզնեսներ են կամ երկար ժամկետոն են, բայց այն մեր փոքր բիզնեսների, որ ճկուն պետք է տրանսֆորմացվեն, դրանք հավերժ չեն կարա լինեն։ Մի հատ հետաքրքիր հարց ծագեց այդ տեսանկյունից ոլորտային, քանի որ դուք էլ մի անգամ այդպես առնչություն ունեք, ես միշտ մտածում եմ հաշվապահական ոլորտի մասին ու մտածում եմ, որ AI-ի զարգացումը դրան չի խանգարի, բայց իմ շատ ընկերներ, գործընկերներ ասում են, որ կխանգարի ու մեծ մասշտաբներով կխանգարի։ Ձեր կարծիքն եմ ուզում լսել դրա մասին։ Տեսեք, AI-ի զարգացումը շատ լուրջ փոփոխությունների է բերելու։ Այս ինձ թվում է մի առաջիկա 5-10 տարում մենք ականատես ենք լինելու շատ մասնագիտությունների վերացման։ Նույնիսկ այնպիսի մասնագիտություններ, որ դրանց մասին չէինք կարող մտածել, որ կարող է փոխարինի մարդուն։ Եվ ծառայություններին է շատ վերաբերվում։ Կարծում եմ, որ հաշվապահությունը եւս կմտնի դրա մեջ։ Ուղղակի կմնան վերահսկողության, այսպես ասած, մարդիկ, հա, որոնք կստուգեն ուղղակի համապատասխանությունը եւ այլն, բայց իրանք ձեռքով այդ ամեն ինչը, այսպես ասած, ինքնուրույն չեն անելու։
Սենց շղթայական փորձենք զրույցը կառուցել, խոսեցինք հաշվապահությունից, մի փոքր օգտակար կոնտենտ տանք, որովհետև ես էլ սկզբի քայլերին 10 տարի առաջ որ սկսում էի, ինքնուրույն էի փորձում այդ գրանցվել ընկերությունն, գուցե պատմենք, թե որ հարթակներում pedagogan պեկի, որ հարթակներում պետք է գրանցվեն, ինչ գործողություններ սեփական ձևով հաշվապահության առաջին քայլեր անեն կամ ընկերությունների թիմելուց ինչով առաջնորդվեն, որ ընկերություններին ընտրեն։ Որ ընկերություն ընտրել չեմ կարող ասել, բայց տեսեք, գրանցումը բավական է թվայնացումով պատճառաբանված հեշտացել է, այսինքն յուրաքանչյուր անձ առանց լրացուցիչ մասնագետների դիմելու կարող Tax Online համակարգում գրանցվի, եթե ինքը աշխատում է բարձրացված հարկային համակարգով, օրինակ շրջարկով, այնտեղ մի երկու տեսակի հաշվետվություն է, երամսյական եւ տարեկան, եւ լրացուցիչ գործառնական ծախսերից խուսափելու համար մի փոքր ուսումնասիրելով այդ առանձնահատկությունները ինքնուրույն կարող է անել այդ հաշվապահությունը։ File online tax service, հա, այնտեղ ինչ որ բարդություններ չկան, նաեւ ուղեցույցներ կան, հուշող նաեւ վիդեո հոլովակներ կան, այո, որ բավականին հեշտացնում է։ Իսկ մենք գիտենք այսօր հաշվապահական ծառայությունը մոտ 30-ից 50 հազար մինիմում, այսինքն կախված քո աշխատողների քանակից եւ բիզնեսի տեսակից։ Սկզբնական շրջանում տեսեք, ես իմ ուսանողներին եմ շատ դրա մասին ասում եւ նաեւ գործընկերներին, եթե դու նոր ես բիզնեսը սկսում, քո ծախսերը մաքսիմում պետքա կրճատես, քանի որ դու աճի խնդիր ունես, չէ՞։ Եվ հնարավորության չափ մի քանի ֆունկցիաներ ձեռներեցը պետքա փորձի համատեղի հենց իր շուրջ։ Այբ որ կկանաս, այդ ժամանակ արդեն բաշխի ֆունկցիոնալություն դիր, աշխատողները վերցա եւ այլն, եթե ուզում ես ընդլայնվես։ Հաշվապահությունը եւս դրանցից մեկն է, բայց եթե դու բարդ ոլորտ ես մտել, համակարգ եւ այլն բազմաթիվ աշխատողներ ես ունենալ եւ այլն, ավելի լավ արտապատվիրակես հաշվապահությունը արդեն մասնագետներին։ Դե եթե խոսք գնաց հարգման համակարգերի մասին, գուցե մի փոքր սկսենք պատմել նաեւ հարգման համակարգերից։ Նայեք, հիմա պետությունը այս պահին մեսիջներ է հղում նաև օրենսդրական մակարդակով, որ փորձում է հրաժարվել ընդհանրապես ապագայում շրջանառության հարկի համակարգից, համարելով դա ոչ արդյունավետ եւ բիզնեսի համար եւ պետության համար, քանի որ տեսնում ենք, որ շատ բիզնեսներ խոշոր փորձում են տրոյեն իրենց բիզնեսները, որպեսզի գնան շրջարկի դաշտ, այդպիսով խուսափելով ընդհանուր հարկման դաշտի տրվող հարկերից։ Օրենսդրական նախագիծ կա այս պահին, որ միկրոբիզնեսի շեմը 50 միլիոն դարձնենք 24 միլիոնից եւ ապագայում շրջարկը դուրս բերեն, այսինքն բոլորը դրանցից բարձր աշխատեն ընդհանուր հարկման համակարգում։ Օրինակ ես ԱԶՆ-ին միշտ խորհուրդ եմ տալիս, եթե աշխատելու են NDS-ով, այսինքն ԱՀ-ով, ավելի լավ է ՍՊ բացեն, քանի որ այդտեղ մի նյուանս կա, դու 18% շահութ հարկի փոխարեն վճարում ես 23%, այն 5%-ը շահաբաժնի են հարկն է, որը ներառել են ԱԶՆ-ին, եթե նրանք ընդհանուր հարկման դաշտով են աշխատում։ Կախված է նաև բիզնեսի տեսակից։ Եթե դու կարողանում ես քո ծախսերը հստակ փաստաթղթավորես, շրջարկը բավականին ձեռնտու է, որովհետև մինչև 1% կարողանում ես իջեցնես։ Եթե չէ, եթե B2B համակարգով ես աշխատելու, քեզնից ձեռք բերող գնորդը, այսպես ասած, աշխատում է NDS-ով, ինքը չի աշխատի այն մատակարարետ, որը շրջարկով է աշխատում, քանի որ ինքը NDS հաշվանցելու խնդիր ունի։ Այսինքն նախապատվությունը տալու է այն ընկերությանը, որ NDS-ով է աշխատում, պատկերացիք, այսինքն նյուանսներ կան, որ պետքա տեղում հասկանաս, բայց դեռ էլ խնդիր կա, չէ՞, եթե նույնիսկ երկուսն էլ NDS-ով են աշխատում, երբեմն էլի այդ թաքցնելու բան տեսանկյունից այդ շոտ ֆակտուրա ասվածի մասին ենք խոսում, հաշիվ ապրանքագրի մասին ենք խոսում, չեն ցանկանում տալ, այս մի օղակը ուզում է ու ստիված արդեն եթե խոսում ենք շրջարկի մասին, չնայած հիմա շրջարկ որ նայում ես, արդեն շրջարկ չի գրած, հարգման ընտանիք։ Տեսեք, օրինակ խոշոր բիզնեսը մի ինչ որ տոկոս իր ապրանքների վաճառել է առանց գրանցման, ասած շարքեր տա որ ասենք, իր մոտ ինչ է առաջանում։ Առաջանում է ավելցուկ, չէ՞, ապրանքի։ NDS-ի տեսանկյունից, ասում եմ NDS-ը ուռել է մեր վրա։ Հիմա ինքը պետքա փորձի ազատվել, չէ՞, այդ NDS-ից։ Ինքը կեղծ, այսպես ասած, օդ ֆակտուրաներ է գրում, որոնց ոչ դրա տակ ապրանք չկա եւ վաճառում է այդ NDS-ները, այսպեսով փորձում է մաքրել իր, այսպես ասած, ավելցուկը։ Մի ընկերություն էլ խնդիր ունի NDS հաշվանցելու, այսինքն ինքը NDS-ի վճարի բավականին բարձր, բայց տակը չունի հիմնավորում։ Ինքնը ձեռք է բերում այդ NDS-ների թղթերը, դրանով իր NDS-ներն է մաքրում, այսինքն որը որ պետքա վճարի։ Նու այս արատավոր համակարգը իհարկե վերահսկող մարմնի ավելի լավ արդյունավետ գործիք է կազմի կիրառման։ Բայց մաքրվում է, չէ՞, բավականին մաքրվում է, այո։
շրջհարգից խոսք գնաց, եթե չեմ սխալվում, հիմա նույնիսկ երբ որ ընտրում ես հատկապես հաշիվավերագիր, հաշվետվություն դուրս գրելուց, այլ շրջանառության հարկ չի նշվում, այնտեղ հարգման հատուկ համակարգն է նշվում, հարգվում է, եթե այդ ֆակտուրան չկա 10%-ով, արդեն անցած տարվա սկզբից թե առևտրի դեպքում, ըստ գործունեության տեսակի։ Հա։ Բայց իհարկե հնարավորություն կա ծախսագրելու ոչ միայն ապրանքի տեսքով, այլ նաև իրացման ծախսեր, պահպանման ծախսեր եւ այլն։ Դրանք եթե կարողանում ենք, եւս հնարավորություն ենք առևտրի դեպքում։ Բայց այդ կողմն էլ է, չէ՞ թույլ։ Շատերը չգիտես ինչի խուսափում են, չեն անում կամ ինչ որ։ Տես Գևորգ ջան, այս ինչ որ գնաճային ճնշումների է բերում, քանի որ ասում եմ, եթե ես քեզ թղթով տամ, գինը այսքան բարձր լինի, որովհետեւ այդ հարկը ինքն էլ առնում է դրա մեջ։ Հիմա եթե ես այդ թղթով եմ առնում, ես էլ իմ գինը պետքա բարձրացնեմ, որպեսզի 10% բանը կարողանամ դուրս բերել։ Այսինքն այս փոփոխությունը շրջարկի ինքը գնաճային ճնշումների է բերում բնականաբար։ Եվ շատ բիզնեսներ, այ հետաքրքիր մի հատ բան էինք դուրս բերել, որ եթե դու ծախսագրման հնարավորություն չունես, եւ պետքա օրինակ առևտրի դեպքում 10% հարկը sense tenants վճարես, դու պետքա մոտ 57% շահութաբերություն ունենաս քո բիզնեսի, որպեսզի ձեռնտու լինի շրջարկով մնալ, այլ ոչ թե տեղափոխվել ընդհանուր հարկման դաշտ, որտեղ կարող ես հստակ ծախսագրումներով ծախսերը իջացնել եւ փոքր շահութարկի դրույթ վճարել։ Բայց երուսն է 10%-ով էին լինելու, թե արդեն փոխում է, երբ որ դու ներկայացնում ես տվյալները։ Եթե չես կարող ծախսագրես, այսինքն այդ 10%-ը հստակ պետքա վճարես, ունես 57% շահութաբերություն, որպեսզի ձեռնտու լինի աշխատել շրջարկով, այլ ոչ թե ընդհանուր հարկման դաշտով 18% շահութարկի պայմաններում։ Կրկին վերադառնալով մեր նախորդ հյուրերին, մեր ֆորմատին հարց է առաջանում միշտ գործընկերների եւ մրցակիցների տենդենց եմ կրկին նկատում, երբ որ խոսում եմ մրցակիցների մասին, բոլորը ասում են, որ իրենք մրցակիցներին համարում են գործընկերներ։ Ինչպես եք վերաբերվում այս մոտեցմանը կամ ինչ խորհուրդ կտաք մրցակցային դաշտում ոնց իրենց պահեն, վարվեն, ճիշտ է արդյոք այդ մոտեցումը, ճիշտ է գրագետ է, գեղեցիկ է, քաղաքավարի է, բայց երբեմն բիզնեսում նաև այդ մոտեցումը։ Բիզնեսի էթիկա հասկացություն կա, բնականաբար ինչ որ պատերազմական ճակերտավոր վիճակ պետքա չլինի մրցակիցների միջև։ Հետո գիտեք ինչից է գալիս, շուկայի փոքր մասշտաբներից է նաև գալիս։ Այսինքն ինֆորմացիան այնքան բաց է մրցակիցների միջև, որ ինքնըստ ինքան այդ գործընկերային նաև որոշակի շուկայի բաժանման հարաբերություններ է ստեղծվում։ Այն մեծ շուկաներում սա չկա, քանի որ իրար մասին այդպես բաց ինֆորմացիա չկա, նաև ընդլայնվելու մեծ պոտենցիալ կա եւ այդ կոպիտ գործիքակազմը կարա աշխատի մրցակիցների միջև, բայց այդտեղ քանի որ փոքր է, նաև այդ փորձում են բարի դրացիական հարաբերություններով ամենը իրան նիշան գրավի, մյուսին չխանգարի եւ այսպես հանգիստ մթնոլորտում աշխատեն։ Այդ դեպքում կարա աշխատի գործընկեր մրցակից հասկացություն։ Խոսեցինք գործընկերների եւ մրցակիցների մասին, կուզեմ խոսենք արդեն աշխատակիցների, մասնագետների մասին, կրկին էլի մեր հյուրերից իրենց պատասխաններից ելնելով, ու նույնիսկ մեր մոտ մի հատ խորագիր կա, որին դուք եք մասնակցելու հարցի փոխանցման, հարց առաջացավ, թե մասնագետներ ներգրավելուց ինչ սկզբունքներով են առաջնորդվում, մասնագիտական թե մարդկային, կուզենամ ձեզնից լսեմ այդ պատասխանը, ինչ եք խորհուրդ տալիս բիզնեսներին։ Շատ լավ հարց է, իրականում տեսեք, մարդկային հարաբերությունները ձեռքբերովի չեն, չէ՞։ Մարդը ինչ կա, այսինքն իր բնավորությամբ, իր աշխարհայացքով, արժեքային համակարգով եւ այլն, իսկ կրթական կամ մասնագիտական հմտությունները հնարավոր է, չէ՞, մարդուն ինչ որ չափով, չեմ ասում ամեն մեկը ընդունակությունով նման է իրար, բայց ինչ որ ձևով փոխանցել հնարավոր է։ Եթե ուզում ես լավ ամուր թիմ, հավատարիմ թիմ կառուցել, մարդկային որակները ավելի կարևոր են։ Մասնագիտական որակների ընթացքում հնարավոր է շտկել, այդ in-house ասածը, չէ, ավելացնել եւ այլն, soft skills-ը սովորացնել։ Իմ կարծիքով պետք է առաջնահերթություն տանք մարդկային որակներին, այնուհետև նոր մասնագիտական որակներին։ Տեսեք, շատ բիզնեսներ առաջնահերթությունը տալով մասնագիտական որակներին, ասում են փորձառու լավ մասնագետ բերենք, որ մեր բիզնեսը կայացնի, պլյուս շատ աշխատավարձ, պլյուս շատ աշխատավարձ, արդյունքն սկսնակի համար դա լուրջ ֆինանսական բեռ կարա լինի։ Հետո ինչ որ մի փուլից կախվածություն առաջացնում, չէ՞, այդ մասնագետից կախվածություն, մանավանդ ծառայությունների ոլորտում գիտենք, չէ՞, մարդիկ գալիս են հենց այդ մարդու մոտ, օրինակ սպասարկվելու կամ ահավոր դժվար է կոտրել այսօր մեր իրականությունում։ Դե որովհետև ծառայության որակը ասոցացվում է հենց մատուցողի որակի հետ, քանի որ ինքը շոշափելի չի, մենք մարդ ունենք որպես վստահ, որպես ծառայության որակ։
Այնուհետև մեր մրցակիցը կարա այդ մեր, չէ, լավ մասնագետին էլ ավելի բարձր աշխատավարձով ներգրավել եւ մեր բիզնեսը крախի առաջ կարա կանգնի, չէ։ Կամ մասնագետի արդարացկանի Կամ ժամանակավոր խնդիրներով միջև մենք նորից ուսուցանենք, վերապատրաստենք, լավ մասնագետ ունենանք, դա չգիտենք ինչքանով կարդարացնի իրան թե ոչ։ Իսկ եթե հավատարիմ մարդ ընտրենք եւ նրա վրա ներդրում անենք, ինքը կհասկանա, որ այդ իր հմտությունները, որ ինքը ձեռք է բերել, մեր շնորհիվ է ձեռք բերել եւ ամեն առաջարկից, այսպես ասած, չի վազի այս կողմից այն կողմ։ Դե հարցը պրոստը առանձնանում է արդյոք այդ հավատարիմ մարդը, բացի հավատարիմ մարդ լինելուց, նաեւ ընկերության գաղափարախոսությունը կարող լինի։ Անպայման։ Երբեմն լինում է, որ լավ մարդ է, մասնագիտականը բարելավում է ժամանակի ընթացքում, դառնում է կոմպետենտ մասնագետ, բայց ընկերության գաղափարախոսությունը կարող չի լինում։ Օրինակ Jobs-ը Apple ընկերությունը իր շատ կարևոր մասնագետներից մեկին միայն նպատակին չհավատալու համար, գաղափարին չհավատալու համար միանգամից ազատեց աշխատանքից։ Այնց որ շատ կարևոր է այդ մշակույթի, կորպորատիվ մշակույթի մեջ ընդգրկվելը եւ ընկերության առաքելությանը, այսպես ասած, հավատարիմ մնալը։ Նարեկ ջան, մի փոքր խոսենք ձեր բիզնես փորձառության մասին, որ ոլորտում եք գործունեություն ծավալում, ես մի փոքր տեղյակ եմ, ու նաև տենդերների մասով եւ նաև կուզենամ, որ այդ համակարգից էլ մի փոքր օգտակար կոնտենտ տանք մեզ դիտողներին։ Մենք ունենք ընտանեկան բիզնես կահույքի արտադրությունը, անհատական, ավելի շատ այնպես բարձր սեգմենտի վրա ուղղված եւ ես էլ մի քանի տարի առաջ որոշեցի համատեղել ու մտածում եմ այնպիսի բիզնես, որ նաև իմ մասնագիտական գործունեությունը հնարավոր լինի համատեղել, այսինքն այնպիսի, որ շատ ժամանակ խլող չլինի եւ ճկուն լինի բավականին գրաֆիկի տեսանկյունից, որոշեցի ընտրել մատակարարումների ոլորտը, պետգնումների մատակարարումների ոլորտը։ Ճիշտ է, բավականին խրթին է եւ մրցակցությունը շատ ուժեղ է, այստեղ էլ նաև օրենսդրական բացեր կան բավականին, բայց փորձում ենք դժվարությունները հաղթահարելով որոշակի հաջողություններ գրանցել։ Տեսեք, ինքը օրենսդրությունը այնպիսին է, որ նախապատվությունը գնում է խոշոր ներմուծողներին, խոշոր ընկերություններին։ Նույն պատվիրատուն, օրինակ, նշում է, օրենքը ասում է, որ դու պետք է նվազագույնը 3 օրինակ ինչ-որ հեռուստացույցի մոդել նշես։ Ինքը կարող է այնպիսի 3 մոդել նշի, որ այդ նույն ներմուծողն է 3-ն էլ ներկայացնում Հայաստանում։ Ինքը չի խախտում օրենքը, բայց նախապատվություն է տալի մի հոգու, չէ, բնականաբար։ Ու դա դու չես կարող որևէ ձևով վիճարկես, ասում է, օրենսդրությունը պահանջում է 3 ապրանքանիշ նշեմ, ես նշեմ։ Տեխնիկական էլ գրված է համապատասխան։ Կամ օրենքը ասում է մի նշիր, հստակ մոդել մի նշիր, այլ դու ուղղակի տեղ բնութագիր։ Հիմա տեղ բնութագրի մեջ մի հատ նշում է այնպիսի, օրինակ ծրագրային ապահովում, որը մենակ մի ընկերություն ունի։ Գնում է մեկ անձից գնում, հա։ Չէ, էլի մրցակցային աճուրդ է, բայց մասնակցում է մարդը, որը հենց այդ ֆիրման է բերում, որ հստակ համապատասխան է տվել։ Մրցակցությունը տեղի չունեց, այսինքն։ Այո։ Հետո մի բան էլ, օրինակ խոսում ենք գործընկերների հետ, օրինակ առաջարկ ենք ուզում անել, որպեսզի որոշակի քանակից սկսած նոր խոշորները կարող են մասնակցել, ասենք 100+50+ քանակային։ Հա։ Որպեսզի այն փոքր քանակներն էլ մնա այն փոքր խաղացողներին, չէ՞, նրանք էլ կարողանան ինչ-որ օգտվեն։ Մեկը այսպես թե այնպես փոքրները գնում են խոշորներից են ձեռք բերում այդ ապրանքը տանում մատակարարում։ Իրանք այդ մասշտաբը չունեն, որպեսզի կարողանան հազարներով ներկրել եւ փոքր, այսպես արժեք ապահովել, ինքնարժեք ապահովել։ Թե չէ, այսպես ստացվում է նաեւ 1-2 օրինակ ապրանքին նաեւ այն խոշորները եւս մասնակցում են։ Այդտեղ հնարավորություն շանս չկա, որ փոքրը կարողանա ինչ-որ մրցակցային արժեքներ ներկայացնի, հետո այնտեղ առավելությունը NDS-ին է։ Ու վիճակագրություն կա, որ 70% պետգնումների ի վերջո արվում են մեկ անձի գնման հաշվին։ Այսինքն 30%-ն ընդամենը, որ մրցակցային հիմունքներով աշխատում, սա եւս իհարկե բավականին խոչընդոտում է այդ ոլորտին։ Ձեր խոսքի մեջ շեմերից նշեցիք, մեկ էլ այնտեղ ուրիշ մաս էլ կա, երբ որ ինչ-որ ընկերություններ, նորեկ ընկերություններ կամ ինչ-որ դիդավորություններ են կա, որ մտնում են արժեքներով։ Պետք է վերահսկվի։ Մտնում են այսպես չակերով փչացնում են այդ տենդերը, իմանալով որ իրանք հնարավորություն չունեն տանելու, զուտ մի հատ ցածր գինեն անան, իսկ այդ տենդերը չես կարող հաջորդ օրը նորից գցես այդ պրոցեդուրը, որ պետք է անցնի ավելի երկար։ Սև ցուցակ ընկավ, գնում է հաջորդ օրը մի հատ ուրիշն է բացում, նորից է գալիս։ Այսինքն այստեղ եւս պետք է դիտարկել ընկերությունը պատմություն ունենա, փոխկապակցվածությունը հասկանանք, արդյոք էսա նույն ընկերությունը չի ուղղակի հասցնա փոխել եւ այլն, այսպես պատկերացրի։ Բայց կարծում եմ թե
դրա ուղղությամբ էլ կատարվում են օրենսդրական փոփոխություններ, բայց դանդաղ Դանդաղ, բավականին։ Մեր հաղորդման գաղափարը, միտքը challenge-ի վրա է հիմնված, մարտահրավերի վրա, եւ ձեր գործունեության համալսարանական տեսանկյունից եւ գործարարության տեսանկյունից ձեր առօրյան երևի այսպես այս անգամ հարցը ձևակերպեմ, ինչ challenge-ի առաջ է կանգնած, ինչով դուք կարող եք օգնել այլ բիզնեսներին եւ այլ բիզնեսները ինչով կարող են օգնել ձեզ։ Միակ challenge-ը 24 ժամը չհերիքելու challenge-ն է, որ ուղղակի չես հասցնում եւ ուզում ես ընտանիքի ժամանակ եւ ընկերների ժամանակ հատկացնես եւ քո բիզնեսը փորձես արդյունավետ կառավարել եւ քո մասնագիտական գործունեությունը եւ նաեւ գիտական գործունեությունը այսօր շատ ակտուալ է ինձ համար։ Օգնելու տեսանկյունից ես ցանկություն կունենայի բնականաբար իմ գործընկերների շրջապատը ավելի ավելացնել, կարող էին օրինակ ինձ օգնել ներմուծումների հետ կապված եւ այլն մասնագիտական խորհուրդներ տալ։ Ես էլ կարող եմ իմ մասնագիտական հմտություններով բնականաբար ավելի ակադեմիական եւ նաեւ իմ գործընկերային ծանոթությունների մակարդակով օգնել։ Խոսեցինք օրը չհերիքելու մասին, բայց այս դեպքում ակտուալ է հարց ձեզ, թե ոնց եք համատեղում ու շատ գործարանների մոտ բացի նրանից, որ ինչ որ պայից սկսած տնտեսական ուղղություններն են տարանջատում, մի քանի բիզնես են փորձում, նաև հատկապես սկզբի շրջանում, այսօր մենք պայմանավորվել ենք, որ հատկապես սկզբի բարձ շրջանի մասն ենք խոսելու, լինում է դեպքեր, երբ որ մարդը նաև աշխատագից է, վարձու աշխատող այլտեղ եւ բիզնես է բացում։ Ձեր փորձից ելնելով, ինչպես եք դուք համատեղում, ինչ խորհուրդ կտաք։ Սա կախված այդ վարձու աշխատանքի բնույթից, եթե մենք գրաֆիկով, չգիտեմ, 9-ից 6-ը աշխատում ենք, իհարկե շատ բարդ է զուգահեռել, համատեղել բիզնեսը, որովհետեւ բիզնեսի տեսակից է կախված, մենք անընդհատ վերահսկողության կարիք ունենք, չէ։ Եթե ունես ճկուն գրաֆիկ, օրինակ իմ դեպքում գրաֆիկս բավականին ճկուն է, այսինքն ես ամբողջ օրը 9-ից 6-ը զբաղված չեմ եւ կարողանում եմ այդ դադարների ժամանակ նաեւ ժամանակ տրամադրել իմ բիզնեսին։ Բիզնեսն այս տեսանկյունից եւս ճկուն է, ինքը ամբողջ օրյա, այսպես ասած, հետեւողականություն չի պահանջում, օրինակ ունենք առաջարկ, չէ, ներկայացնում ենք, փաթեթ ենք տանում, իմանում ենք հաղթել ենք, թե չենք հաղթել, կամ եթե էլեկտրոնային աճուրդ է, ժամ ունենք, այդ ժամին մտնում ենք, եթե հնարավորություն չկա, խնդրում եմ գործընկերներից ինչ որ մեկին հետևի աճուրդին եւ այլն։ Այս ձևով հնարավոր է համատեղել։ Բայց նայեք, հիմա այնպես չստացվի, որ ասում եմ, եթե աշխատում եք բիզնես մի արեք ուրեմն, բայց պետք է ընտրենք այնպիսի ոլորտ, որպեսզի այդ մեր ծախսերը չգնան կորեն, էլի, այսինքն կարողանանք արդյունավետության որոշակի բալանս ապահովել եւ վարձու աշխատանքի եւ բիզնեսի միջեւ։ Օպտիմիզացիա կատարվի։ Վարձու աշխատողներին ես միշտ խորհուրդ եմ տալիս խնայողություններ անել, բնականաբար, այդ մշակույթը մեզ մոտ այս պահին չկա, որ ասի սպառող հասարակություն ենք դարձել։ Մի հատ վիճակագրություն կա, որ մեր սպառում հնարավորությունը եւ բիզնեսին է վերաբերում եւ ֆիզիկական անձանց մոտ 90%-ի է մոտեցել։ Եվ բիզնեսը խնայողություններ չի անում։ Իսկ եթե բիզնեսը չի անում խնայողություն, ինքը ներդրումների հնարավորություն չի ստանում, չէ՞, բնականաբար աճելու նաեւ, չէ՞։ Մեր փոքր միջին բիզնեսը ինչ անում։ Ամեն լրացուցիչ մի քիչ ներդրում անելու համար դիմում է ֆինանսական կազմակերպություններ, այսինքն չունի իր սեփականը։ Ամբողջությամբ ուղղում է սպառման։ Ու նաև մեր ֆիզիկական սպառող անձինք չունեն որոշակի այդ ոսկե կանոնը, չէ՞, 20% պետք է խնայենք եւ այդ խնայողությունը ոչ թե տանենք տանը բարձի տակ դնենք, այլ փորձենք пассив եկամուտների ինչ որ աղբյուրներ ստեղծել եւ այդ հոսքերի հաշվին ապահովել սպառումը, այլ ոչ թե մեր այդ քրտնաջան աշխատանքի ստացված աշխատավարձի հաշվին սպառումը, որ չտանի մեզ ֆինանսական զուգակի։ Այդ ֆինանսավորման տեսանկյունից ինչ խորհուրդ կտաք սկզբի շրջանում։ Պատկերացնում եք մեր վարկերի բեռը 7 տրիլիոն է հասել արդեն 7 տրիլիոն։ Այսինքն մենք այն օրը կենտրոնական բանկն է հայտարարեց, որ մենք խնդիր ունենք արդեն պարտքային բեռի գերբեռնվածության խնդիր ունենք։ Ճիշտ է, հասկանում եմ, բանկերը շատ փող ունեն եւ տեղաբաշխման խնդիր ունեն։ Ասում են ավելի լավ է տանք չստանանք այդ փողը կամ կամած ստանանք, բայց չմնա քնի մեր մոտ, չէ, այդ փողը, այսինքն ու շուկան էլ արդեն ամբողջությամբ հագեցած է վարկային շուկան։ Այն ժամանակ կհիշեք, չէ, 21 տարեկանից բարձրին էին վարկ տալիս։ Հիմա 18-ից էլ են տալիս։ 70 տարեկան միջև վարկ են տալիս, այսինքն խնդիր կա անընդհատ տեղաբաշխելու։ Ու շուկան հագեցած է ինչ են անում, մրցակիցները մեկը մյուսից արի ես քեզ մի քիչ ավել կտամ, երկարաժամկետ կտամ, տոկոսը մի քիչ ցածր կտամ ու հայտնվում ենք այն պոնզիի խնդիր կա, չէ, որ մի վարկը մյուսով փակելու ու տենց անընդհատ այդ պարտքանից ուղակի մեջ հայտնվելու խնդիր է առաջանում։ Բիզնեսներին խորհուրդ կտաք սկզբի շրջանում վարկավորման միջոցների դիմեն, եթե չունեն
ֆինանսական։ Եթե այլընտրանք չկա, այսինքն մաքսիմում փորձում ենք իհարկե ցածր արժեքով կապիտալ ներգրավել, եթե այլընտրանքներ չկան եւ բիզնեսը հրատապ, այսպես ասած, գործելու խնդիր ունենք, սկսելու խնդիր ունենք, հնարավոր է։ Այդ դեպքում, Օրինակ ես իմ բիզնեսը փորձել եմ եւ իմ խնայողությունների եւ գործընկերների, իմ ընկերների միջոցով վերջի տեղում թողել եմ վարկավորումը, այն էլ այնպեսի գործիք եմ ընտրել, որ վարկային գծի տեսքով օրինակ կարողանամ պետք եղած ժամանակ գնեմ ապրանքը, հետո գա փակեմ, այսինքն մաքսիմում քիչ ծախս անեմ դրանից։ Նամանավանդ ավելի ցածր են համեմատաբար բիզնես վարկի տոկոսները, իսկ ես որ նոր բացվող ընկերություն ես, պատմություն չունես, այդ վարկատեսակից դու չես կարող օգտվել։ Այսինքն դառնում է սպառողական վարկառը, որը բարձր տոկոս ունի եւ լրացուցիչ միջոցներ է պահանջում, երաշխավորներ, գրավ եւ այլն, ասում այ կայացի դու նոր հետո քեզ փորձենք բիզնես վարկավորում անել։ Տենդենս կա բանկերում տոկոսները իջել են, բայց կրկին էլի բիզնեսը իջել են, բայց խանգարող տոկոսներ են բիզնեսի համար բավականին։ Մենք բլից հարց ունենք բիզնեսի ոլորտում, բիզնեսի մասին է բլից հարցը, որը կընտրեք, պետք է ընտրել միայն մեկը՝ փորձ, գիտելիք թե համարձակություն։ Համարձակություն։ Ընտանուր, եթե ասենց խոսենք թե սկսնակ բիզնեսներին ինչ խորհուրդ կտաք եւ ձեր փորձից ելնելով եւ իրավական տեսանկյունից ինչ անեն առաջի քայլեր, ուսումնասիրություններ անեն, մի փոքր համբերեն, թե ձեր ասած համարձակությունը ուսումնասիրեն, բայց ոչ շատ երկար։ Հա։ Այսինքն չհայտնվեն այդ բանի մեջ, էլի, ահա, չլավ էս այն մյուսը, այնքան բան շատ բան գիտես, այնքան ավելի դժվար է որոշում կայացնում, չէ, ավելի շատ էս ռիսկերը կշռադատում եւ այլն ու շատ կարեւոր է այդ որ ասում եմ ճիշտ բանին ճիշտ տեղում հայտնվելը, նաեւ պահը չբաց թողելը։ Պահը բաց թողեցիր, մյուսներն են անելու այդ նույն բանը ու դու արդեն հետևից վազող, մրցակցի հետևից վազող բիզնեսմեն ես դառնալու, պատկերացրիք։ Քիչ ուսումնասիրեն, արագ գործեն եւ շատ փորձեն։ Ուսանողները ձեր խորհուրդները լսում են, համոզված են բացի դասի, ընթացակարգի դասի շրջանակներից դուրս նաև իրենց հետաքրքրում, հա, քննարկումներ ենք ունենում հետաքրքիր։ Մի հատ սենց հարցը էլի համալսարանական միջավայրի տեսանկյունից մի անգամ պետան նախարարներ հյուր եկե պետական համալսարան, հնարավորություն չընձեռվեց հարցը ուղղելու, բայց հարցը վերաբերվում էր հատկապես երբ որ ուսանողական միջավայրից ենք խոսում ու մեծացման մեծ ընկերություն ավելի մեծ ապագա տեսլական ունենալու մասին, ուզում էի հարց տալ թե ինչու մեր համալսարաններում չեն ծնվում օրինակի համար Սերգեյ Բրիններ ու Լարի Պեյջեր, ժամանակներն այն չեն թե լավ հարց եք տալի Գեորգ ջան, բայց ասեմ ձեզ այդ սիլիկոնային հովիտ, չէ, այդ կլաստերային համակարգը, էկո համակարգ ստեղծելը մեզ մոտ հենց ոնց որ սաղմնային փուլում է գտնվում։ Իրանց միջավայրում այդ ինտեգրացիան, կրթություն, R&D համակարգ, պետական աջակցություն եւ շուկայի, այսպես ասած, հասանելիությունը շատ ավելի իրար մոտ են գտնվում։ Մեր մոտ այդ անջրպետներ կան, չէ, որոշակի ինֆորմացիայի պակաս կա նաև հնարավորությունների մասին, այս շատ եմ ասում, վերջերս միտեղ էինք քննարկում, այսօր ֆինանսական միջոցների հասանելիության, բիզնեսի զարգացման հնարավորությունների, գործընկերների, այսինքն համակարգ ստեղծելու ինֆորմացիայի պակաս կա։ Մարդիկ չգիտեն այդ ինֆորմացիան որտեղից վերցնեն, կա, չկա ֆինանսներ, չէ՞, ծրագրային ինչ-որ լուծումներ կա, չկա, որտեղից կարանք մատակարար գտնենք, որտեղից կարանք գործընկեր գտնենք, այսինքն այդ ինֆորմացիոն համակարգն է շատ կարևոր։ Եթե քո միտքը կարողանում ես արագ կոմերցիալիզացնես, մտցնես շուկա եւ պետությունն է դրա համար աջակցում եւ ֆինանսական ոլորտն է եւ շուկան է պատրաստ դրան շատ ավելի արագ է այդ աճի տեմպերը լինում։ Եվ նաեւ շուկայի իհարկե չափերից է կախված, մենք չենք կարող համեմատել ԱՄՆ-ի, ասենք, տեղեկատվական շուկան մեր շուկայի հետ, էլի։ Այդ դեպքում դուք ինչպես եք տեսնում մեր հայկական տնտեսության զարգացումը։ Հայկական տնտեսությունը բավականին մեծ տրանսֆորմացիայի ենթարկվել է, նույնիսկ շատ կարճ ժամկետում, եթե վերջին 5-6 տարվա տեսանկյունից նայենք եւ մակրո տեսանկյունից կառուցվածքային առումով այն ժամանակին չէր հանքարդյունաբերություն, չէ՞,
գյուղատնտեսություն, շինարարություն, չէ, այսինքն ռեսուրսահեն ոլորտներն էին, որոնք հավելել արժեք չէին ստեղծում, այլ զուտ հանում էինք, արտահանում էինք եւ այլն։ Նույնիսկ ՏՏ ոլորտը ինքը outsource չէ, անում հիմնականում դեռ պայմանագրեր էին բանում, ստեղ անում էին, ուղարկում էին։ Նույնիսկ ՏՏ ոլորտը այսօր փոխվել է, բավական տրանսֆորմացիայի ենթարկվել։ Սեփական նախագծեր են սկսում, չէ, անել, որոնք վաճառեն, պատրաստի հավելյալ մեծ արժեքով վաճառեն, այլ ոչ թե զուտ սպասարկող օժանդակ, այսպես ասած, գործառույթ անեն։ Այս AI-ի ինֆրաստրուկտուրայի ներդրումն է բավականին սրան նպաստելու, այսինքն խոշոր դրսի ընկերություններ հասկացել են, որ ստեղ կարա լինի այդ R&D hub ստեղծելու հնարավորությունը, տեսնում ենք Firebird-ն է, չէ, Nvidia-ն է եւ այլն փորձում են այստեղ բավականին մեծածավալ ներդրումներ անել։ Արտահանման կառուցվածքն է մեր փոխվում, այսինքն մեր տեղի արտադրողները փորձում են նաեւ պատրաստի արտադրանք հավելյալ մեծ արժեքով արտադրանք ստեղծել, մեր շուկայի հնարավորություններն են բավականին դիվերսիֆիկացվել։ Այ մենք այսքան խոսում ենք, չէ, ԵԱՏՄ-ն շատ լավ հնարավորություն է, մեծ պոտենցիալ ունի։ Իդեպ մենք չկարողացանք այդ պոտենցիալը լիարժեք օգտագործել, այո։ Էլի ինչ որ տալանցիկ գործիքի վերածվեցինք, sense ինչ որ շատ, ասիական շուկան է լավ պոտենցիալ, արաբական շուկան է պոտենցիալ, EM շուկայի որոշ հատվածն է պոտենցիալ լավ։ Այս on-line հարթակների համակարգը լավ հնարավորություն տվեց նաև փոքր միջին բիզնեսին ներկայացված լինելու, չէ, այդ on-line համակարգում։ Տրանսֆորմացիան դեպի ավելի արժեքահենք մոդելների է գնում եւ եթե տենց զգուշակումներ չանենք, փորձելու ենք մեր տնտեսությունը դարձնել ավելի մեծ հավելյալ արժեքով, մեծ հավելյալ արժեք ստեղծող եւ ավելի հեռանկարային տուրիզմի մասին չմոռանանք, չէ։ Տուրիզմի հետաքի լավ տեսակներ են, հեսաշուտով այդ նաև Հիսուսի արձանի բացումը լավ մեծ ներհոսք է ապահովելու մեր համար, այդ էկոտուրիզմ, գաստրոտուրիզմ, այդ դրանք են լավ զարգանում եւ սրանով պայմանավորված տուրիզմի լավ ինչն է, ինքը այդ օժանդակ հարակից ոլորտները արագ սկսում է, չէ, ակտիվանալ։ Հանրային սննդի կետերն են ավելանում, այդ բուտիկ ռեստորաններ, հյուրանոցներ, ռեստորաններն են սկսում ավելանալ, այսինքն հնարավորություն է ստեղծում նաև փոքր բիզնեսի համար, այո, այտենց այդ կլաստերային համակարգի միջոցով զարգանալու։ Շնորհակալություն։ Հայկական տնտեսությունը փաստորեն բազմաթիվ ուղղություններ ունի զարգանալու։ Մեր տնտեսությունը հենց հետաքրքիր մոդելով է, միշտ մարտահրավերների առաջ է կանգնում։ Եվ այդ մարտահրավերներն էլ միաժամանակ որոշակի հնարավորությունների դռներ են բացում։ Հա, նոր դռներ։ Մենք ոչ տենց հստակ մոդել չունենք զարգացման, որը իհարկե վատ է։ Այսինքն հեռանկարային երկարաժամկետ տեսանկյունից մենք չգիտենք որտեղ ենք եւ որտեղ ենք հայտնվելու տենց հստակ քայլերի շարունակությամբ։ Բայց բախտի բերմամբ թե պատամամբ ինչ որ մեծ հնարավորություններ միշտ ընձեռվում է։ Արտաքին էֆեկտներով պայմանավորված որոշակի ուղղակի պետք է կարողանաս այդ արտաքին էֆեկտով հնարավորությունը որոշակի համակարգային բանի վերածես, ոչ թե ժամանակավոր բան լինի, հետո մտածես լավ հիմա ինչ տեսնես մի հատ հնարավորություն կբացվի, որ կարողանանք ակտիվությունը պահել։ Ես փորձում եմ վերհիշել, թե մեր այսօրվա հաղորդման տրամաբանության մեջ ինչից չխոսեցինք, որ հասկանում եմ, որ ամեն ինչից կարելի է խոսել, բացվել, բայց մի փոքր ակնարկ անենք հասարակական կազմակերպությունների, իրենց ֆինանսավորման, շահույթ չէ դա պնդել, ինչն է նրանց դերը հատկապես մեր այսօրվա հայկական իրականությունում, մի փոքր դրա մասին էլ խոսենք։ Այսօրվա մեր ՀԿ-ները բիզնեսի շահերի տեսանկյունից այդքան էլ ակտիվ չեն։ Այսինքն չունենք ՀԿ-ներ կամ ասոցիացիաներ եւ այլն, որոնք ՊՄԾ ասոցիացիա ունենք, չէ, որոնք ՊՄԾ խնդիրներով են զբաղվում, բայց նրանց դերը բավականին թերագնահատված է ու իրանք այդքան էլ ակտիվ չեն։ Այսօր մեր ՀԿ-ները ավելի շատ քաղաքական, չէ, իրավական, մարդու իրավունքներ եւ այլն այս ֆինանսավորման շրջանում են։ Կարծում եմ դա նաեւ պայմանավորված կլինի իրենց ֆինանսական միջոցներ հայթայթելու եւ ֆինանսավորման աղբյուրների բացակայության հետ։ Չեմ կարող հստակ ասել, բայց այդ ինստիտուցիոնալ ոլորտը բնականաբար այդ մասով բավականին կարիք ունի, որտեվ փոքր բիզնեսը, միջին բիզնեսը խեղդվում է շատ դեպքերում, չէ, եւ այդ շահեր ներկայացնող, պաշտպանող այդ կառույցների անհրաժեշտությունը նաեւ օրինակ ինչու՞ չէ արմիությունների դերն էլ է, չէ, մեզ մոտ բավականին թերագնահատված, բայց այսօր նաեւ աշխատողի իրավունքների պաշտպանության խնդիր կա։ Բայց այդպիսի կառույցները մի պահ
մի պահից հետո սկսում են վերածվել նաև որպես բիզնեսների։ Դա նորմալ է համարում։ Ընդհանրապես հեկան իր նպատակից պետքա չշեղվի։ Իր նպատակային ֆինանսավորում ինչի համար որ արվում է, այդ էլ պետք է արվի։ Եթե դու այդ միջոցը օգտագործում ես հետագայում դա ինչ որ կոմերցիայի վերածելու, դա իհարկե ես չեմ ողջունում։ Մենք որտեգրել ենք այդ քաղաքականությունը փոքր ու միջինին խորհուրդ տալու, ուղղորդելու, հատկապես սկզբի շրջաններում ճանապարհը ցույց կտա։ Այս փոքր միջին բիզնեսի ներկայացուցիչներ, գիտեք ինչն է ամենամեծ խնդիրը։ Այս մենք հարկերը նվազեցնենք, տոկոսները նվազեցնենք եւ այլն, չէ՞, այդքան ամեն էտա չէ, ամբողջ օրը ասենց թմկահարվում, բայց իրենք ասում են, գիտեք, այդ հարկերից այդքան չեն նեղում, այդ վարկի տոկոսներից այդքան չեն նեղում, ինչքան զարգացման հնարավորությունների բացակայությունն է։ Այսինքն ես չգիտեմ ոնց եմ զարգանալու։ Այդ փոքր միջինը հավերժ դատապարտված չի, չէ՞, փոքր միջին լինելուց, հա։ Ինքը մի օր պետք է աճի, խոշոր դառնա, փորձի դիվերսիֆիկացնել իր բիզնեսը, արտանման հնարավորություններ ստանա, չէ՞, եւ այլն։ Փոքր շուկա է, այս շուկայով դու չես կարող այտենց խոշոր դառնաս, եթե ուզում ես խոշոր դառնաս, պետք է դրսի շուկա մտնես։ Այդ գիտելիքները, զարգացման հնարավորությունները, գործընկերային կապեր ստեղծելու, այ ՀԿ-ների դերը դրանում շատ կարող մեծ լինի, որպեսզի աջակցեն փոքր միջին բիզնեսին դուրս հանելու բիզնեսը ավելի մեծ մասշտաբների։ Նարեկ ջան, որն է հաջողության բանալին։ Ընդհանրապես համառությունը ես կասեի։ Մեր հաղորդաշարի ընթացքում մենք մի քանի հետաքրքիր խորագրեր եւ քաղաքականություններ ենք որտեգրել, մեկը գիրք նվիրելն է, հատկապես երբ որ խոսում ենք դասախոսի հետ, երբ որ դասախոսը ինչ գիրք ցանկանաք նվիրել մեզ ակտիվ մեկնաբանություն հետաքրքիր հարց տրվողին։ Լավ գրքերը շատ են մանավանդ բիզնեսի ֆինանսների հետ կապված, բայց գրքեր կան, որ խիստ մասնագիտական են, այսինքն պետք է որոշ աստիճանի լինես, որպեսզի հասկանաս, բայց լավ գրքեր կան, որ նաև սկսնակների համար ես շատ եմ հավանում Բոդո Շեֆերի ռուսերեն ասած «Путь к финансовой свободе» կամ ֆինանսական անկախության կամ ազատության ուղին։ Լավ գիրք է եւ սկսնակների եւ նաեւ մասնագետների համար բավականին հետաքրքիր կոնտենտ։ Եվ մեր հաջորդ հետաքրքիր խորագիրը դա վերաբերվում է հարց փոխանցելուն, մեր նախորդ թյուրը չիմանալով թե ով է հաջորդ թյուրը, հարց է տալիս հաջորդ թյուրին եւ բոլորը մտածածին գիտեն որ բիզնեսից ենք ավելի շատ խոսելու, այսօր օգտակար կոնտենտ եղավ, բայց ընդհանուր ես հարցը մի փոքր տրանսֆորմացնեմ, վերաբերվում էր ձեր գործունեության ուղում, ինչը այլ կերպ կանեիք, ինչը նույն կերպ կանեիք։ Ես ընդհանրապես եմ ձեզ հարցնում ձեր առօրյայում, ձեր աշխատանքի սկզբում եւ ակադեմիական միջավայրում եւ գործարար իրականությունում ինչը այլ կերպ կանեիք, ինչը նույն կերպ։ Նույն կերպ կանեի մասնագիտական ընտրությունը, հավանաբար, այլ կերպ կանեի վարձու աշխատող լինելու ավելի կարճ ժամկետ կընտրեի, մի քիչ երկար եմ եղել ու դրանով բավականին մեծ հնարավորություններ եմ կորցրել եւ իհարկե բիզնես ավելի շուտ սկսեի անել։ Իսկ ձեր հարցը մյուս հյուրին։ Չգիտեմ, հաջորդ օրը բիզնեսի ներկայացուցիչ կլինի թե ոչ, մի քիչ ավելի ընդհանրական փորձեմ, որն է ձեր կարիերայում կամ բիզնեսում եղել բեկումնային փուլը, այսպես ասած, կամ պահը։ Շնորհակալություն հարցի համար։ Նարեկ ջան, ինչ է բիզնեսը մեկ բառով։ Մեկ բառով ինձ թվում է դժվար է մի քիչ կարագրել, չարչարանք եւ հաճույք։ Շնորհակալություն։ Այսօրվա իմ հյուրն էր Հայաստանի Պետական տնտեսագիտական եւ Երևանի Պետական համալսարանների դասախոս, գործարար Նարեկ Կոստանյանը։